այնքան չքնաղ ես, այնքան սիրուն ես, այնքան գերող ես։ Դա միայն ու միայն իմ Հայաստանն է։ Ես ուզում եմ ձեզ ասել, իմ հրաշք ժողովուրդ, այս Հայաստանը մեր համար պետք է լինի դրախտավայր, աճեցնենք երջանկություն, արևշատություն և առողջություն պարգևենք յուրաքանչյուրիս։ Իսկ մեր Հայաստանը մեզ որպես հայր և նաև ծառա մեր յուրաքանչյուր ցանկություն իրականացնի։ Իմ շատ սիրելի ժողովուրդ, չլքենք Հայաստանը։ Չէ՞ որ նա ապրում է մեր հոգում, չէ՞ որ նա մեր տունն է։ Ո՞վ է կերտելու, ո՞վ է արարելու, ո՞վ է Հայաստանը զարգացնելու, բարձրացնելու, որպեսզի ամբողջ աշխարհը տեսնի, որ հայն ու Հայաստանը միասին են և կարող են և հաղթել, և նաև ցնծալ ուրախությունից։ Առողջություն, իմ շատ սիրելի ժողովուրդ, սիրում եմ ձեզ, սիրում եմ իմ Հայաստանը, սիրում եմ իմ երկիրը, իմ երկիրը ուրիշ երկիր է, ուրիշ համ ունի, ուրիշ հոտ ունի, ուրիշ երաժշտություն է, որ պետք է հասկանալ, իմ շատ սիրելի ժողովուրդ։ Շնորհավոր Նոր տարի, առողջ լինենք և երջանիկ։